Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի ընկերներ, ինչպես ես տեղեկացրել եմ բոլորիդ, ես 2008 թվականի մարտի 1-ի զոհված Գոռ Քլոյանի հայրն եմ, ցույցի մասնակից եմ ելել տղայիս հետ միասին, բայց ցավոք սրտի այդ չարաբաստիկ գնդակը ինձ չդիպչեց, այլ իմ 28 տարեկան որդուն։ Դե ես չեմ ուզում ներկայացնեմ, թե ինչ ա կատարվել մարտի 1-ին, բոլորը տեղյակ եք, բոլորը գիտեք։ Ես ուզում եմ ձեզի մի երկու խոսքով ներկայացնել դատավարությունների մասին Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով, որը առաջին Շինգավիթի նստավայրի դատարանում տևեց 4 տարի 4 ամիս, եւ մենք չենք կարողացել մտնել վկաների փուլ։ Դու պատկերացնում եք ինչա։ Մի օր Քոչարյանն է հիվանդ, մի օր փաստաբանը չկա, մի օր դատավորն է հիվանդ, մի օր Խաչատրովի թարգմանիչն է հիվանդ, այդպես ծծկվեց ու ծծկվեց 4 տարի 4 ամիս եւ ոչ մի արդյունք, եւ այդպես գործը կարճվեց, գնաց սահմանադրական դատարան։ Հիմա մեկ տարի է գնում է դատավարություն։ Այս մեկ տարվա ընթացքում մենք նույնպես արդյունքի դեռ չենք հասել։ Փաստաբանները իրենց դիրքորոշումներն են հայտնում, երկար ու բարակ, նորից բացակայություններ, նորից բացակայություններ։ Եվ ինչ եմ ուզում ասել, ընկերներ, եթե այս ձևի շարունակվի դատավարությունը, էլի մենք արդյունքի չենք հասնի։ Ես ուրախ եմ, որ շուտով նախագիծ ա մտել ազգային ժողով, կմտնի, որ դատավարությունները մեկ տարուց ավել պետք է չկայանա։ Եվ դա շատ ուրախություն ա ինձ բերել, հա, պետք է մտնի, դեռ չի մտել։ Այո, այո։ Հա։ Այսքանն էի ուզում ձեզ ներկայացնել դատավարության մասին։ Հա, ներողություն, Ռոբերտ Քոչարյան գիտեք ինչ ասում դատավարության ժամանակ։ Ասում է, ես չեմ հասկանում, այս իրավաբաններն ինչ են ուզում ինձանից։ Իմ որ մեղքիս համար են ինձ դատում։ Ես արձագանքում եմ, կողքից Յուրի Խաչատուրովը գազանաբար հարձակվում է ինձ վրա։ Պատկերացնում եք, մարդասպանը տուժողի իրավահաջորդի վրա։ Շատ ճիշտ ասում Քոչարյանը, եւ Քոչարյան ասեմ ավելին ինչ ասում, ով ա ձեր ձեռքը բռնել, գնացեք ձեր սպանողներին գտեք։ Ես իմ որտեղ են սպանել, որ ձորում, որ սարում, բախումների ժամանակ ոչ մի զոհ չի ելել, մեր Չերեմուխա են էլ դեռ կասկածում ենք։ Դա Ռոբերտ Քոչարյանի խոսքերն եմ ասում, պատկերացնում եք, լկտի խոսքերը։ Այսքան, ընկերներ, շնորհակալություն։